2022-ի հերթական նիստի արդեն զեկուցվող հարցերը։ Երևան քաղաքի ավագանու 2024 թվականի դեկտեմբերի 24-ի 267 M որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը գլխադասային ֆինանսավարկային եւ տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն զեկուցող Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի եկամուտների հաշվառման եւ գանձման վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատար Դավիթ Հակոբյան։ Խնդրեմ, պարոն Հակոբյան։ Մինչեւ 10 րոպե։ Հարգարժան պարոն քաղաքապետ, ավագանու հարգելի անդամներ, ձեր քննարկմանն է ներկայացվում Երևան քաղաքի ավագանու 2024 թվականի դեկտեմբերի 24-ի Երևան համայնքում 2025 թվականի տեղական վճարների գծով արտոնություններ սահմանելու մասին 267 N որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին նախագիծը։ Երևան քաղաքի ավագանու 2024 թվականի դեկտեմբերի 24-ի 265 N որոշմամբ բնակելի նպատակային նշանակության շենքերում եւ շինություններում աղբանության վճարի դրույքաչափի հաշվարկման մեթոդի սահմանումից հետո աղբանության վճար վճարողների որոշակի շրջանակի համար առաջացած լրացուցիչ ֆինանսական բեռը մեղմելու նպատակով առաջարկում է սահմանել աղբանության վճարի արտոնություն որոշակի խմբերի անձանց, ինչպես նաև ամսական մինչև 10 կիլովատ էլեկտրաէներգիա սպառող եւ առավել մեծ մակերեսով, այսինքն միջինացված ցուցանիշը գերազանցող բնակելի նպատակային նշանակության շենքերի եւ շինությունների սեփականատերերի համար։ Մասնավորապես առաջարկվում է Արցախյան պատերազմների, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության պաշտպանության մարտական գործողությունների կամ հակառակորդի հետ շփման գծում մարտական հերթապահության կամ հատուկ առաջադրանքներ կամ ծառայողական պարտականություններ կատարելու ժամանակ զոհված, գերեվարված կամ անհայտ կորած կամ անհայտ բացակայող կամ մահացած ճանաչված անձանց կամ նրանց ընտանիքի անդամների, ինչպես նաև ֆունկցիոնալության խորը կամ ծանր աստիճանի սահմանափակում ունեցող կամ առաջին կամ երկրորդ խմբի հաշմանդամություն ձեռք բերած զինծառայողներին պատկանող բնակելի նպատակային նշանակության շինությունները աղբանության վճարի նկատմամբ կիրառել արտոնություն տեղական վճարի դրույքաչափի նկատմամբ զրոյական դրույքաչափի կիրառմամբ, տրամադրելով 100% արտոնություն, ինչպես նաև պետական նպաստների մասին օրենսդրության իմաստով միայնակ չաշխատող կենսաթոշակառու համարվող անձանց պատկանող բնակելի նպատակային նշանակության շինություններում աղբանության աշխատանքները կատարելու դրույքաչափի նկատմամբ կիրառել արտոնություն տեղական վճարի դրույքաչափի նկատմամբ զրոյական դրույքաչափի կիրառմամբ, տրամադրելով ևս 100% արտոնություն։ Մյուս կետը դա ամսական մինչև 10 կիլովատ էլեկտրաէներգիա, այսպես կոչված փակ դռներ սպառող բնակելի նպատակային նշանակության շինություններում աղբանության վճարի դրույքաչափի նկատմամբ կիրառել արտոնություն տեղական վճարի դրույքաչափի էլի զրոյական դրույքաչափի կիրառմամբ, տրամադրելով 100% արտոնություն, ինչպես նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ աղբի առաջացումը պայմանավորված է տվյալ տարածքում բնակվող անձանց գործունեությամբ, արտոնության տրամադրման հիմքում դրվել են հետևյալ երկու ցուցանիշները՝ մյուս կետով։ Առաջին՝ Երևան քաղաքում բնակարանների միջին մակերեսը, որը կազմում է շուրջ 70 քառակուսի մետր, դրանից ելնելով 65 քառակուսի մետրը գերազանցող մասով տրամադրվում է արտոնություն, եւ երկրորդը այն իրողությունը, որ բնակելի մակերեսի մեծացմանը զուգընթաց բնակվող անձանց թիվը չի ավելանում նույն համաչափությամբ։ Դրանից ելնելով բազմաբնակարան բնակելի շենքերի բնակարանների ընդհանուր մակերեսի 65 քառակուսի մետր գերազանցող յուրաքանչյուր քառակուսի մետր մակերեսի համար նախատեսվում է սահմանել 50%-ի չափով արտոնություն, իսկ անհատական բնակելի տների համար, քանի որ իրենց միջին մակերեսը ավելի մեծ է, 75 քառակուսի մետրը գերազանցող յուրաքանչյուր մակերեսի համար 75% արտոնություն, ինչպես նաև առանձին կանգնած, այսպես ասած, ավտոտնակների համար, առանձին շինությունների համար ևս 100% արտոնություն։ Այսպիսով, հաշվի առնելով, որ մինչև 90 քառակուսի մետր մակերես ունեցող բնակարանները կազմում են ընդհանուր բնակարանային ֆոնդի մոտ 90%-ը, կարող ենք եզրակացնել, որ բնակարանների սեփականատերերի շուրջ 90%-ի համար աղբանության վճարը կտատանվի 300-ից 1000 դրամի սահմաններում, իսկ անհատական բնակելի տների համար միջինում 500-ից 1300 դրամի սահմաններում։ Նաև նշեմ, որ նախագիծը ստացել է Արդարադատության նախարարության պետական փորձագիտական դրական եզրակացություն և սույն նախագծի մասով առարկություններ չեն ներկայացվել։ Տեսիք, պարոն Հակոբյան, շնորհակալություն։ Հարցեր զեկուցողին, գրանցում։ Գրանցվել է 6 ավագանու անդամ՝ Իզաբելա Աբգարյան։ Հարցից դժվար կարողանա պատասխանել կոնկրետ զեկուցողը, բայց հարցը կրկին վերաբերում է արտոնություններին եւ Երևանի ավագանու կողմից հաստատած արտոնությունների օգտակարությանը իրապես, հա, շահառուների համար։ Մասնավորապես ինձ հետաքրքրում է քաղաքապետարանը ինչ տվյալ կարող է տրամադրել, թե ուսանողների քանի տոկոսն է օգտվում 15% ավագանու սահմանած արտոնությունից տրանսպորտի հարցում։ Պարոն Գրիգորյանը կպատասխանի, Սուրեն Գրիգորյան։ Տիկին Աբգարյան, տենց հարցը իրականում քննարկվող հարցին չի վերաբերում, անգիր էլ չեմ հիշում, հարցմամբ կամ աշխատանքային կարգով կարող են տրամադրել, ինչ-որ գաղտնիք չկա այդտեղ։ Ուղղակի հիմա անկեղծ տենց անգիր չեմ հիշում, եթե պարոն Մանուկյանը հիշում է, տեղում է, թե պատասխանի, բայց ոնց որ չէ։ Մանուկյան, ունեք ասելու։ Ոչ, ճշտենք, տեղեկացնենք։ Շատ լավ։ Արձագանքեմ, ես ինքս անցկացրել եմ հարցում, քանի որ ինքս ուսանողների շրջանում եմ աշխատում։ Օրինակ, իմ 4 խմբից ընդամենը մի ուսանող է օգտվում ավագանու սահմանած արտոնություններից եւ ուսանողությունը շեշտում է, որ հարմար չէ միանվագ գնել փաթեթը, իսկ արտոնությունը չի գործում, օրինակ, 150 դրամի վրա, մեկ տոմսի վրա, ինչը կարծում ենք սխալ է, եւ ավագանին ցանկացած արտոնությունների փաթեթ մտածելուց կարծում եմ ճիշտ կլինի, որ շահառուներից չկտրվի եւ հասկանա շահառուի իրական կարիքները։ Այս հարցում